Մենք մի քանի ամիս է անընդհատ զգուշացնում էինք, որ չի կարելի անտեսել հսկա երկրի շահերը։ Չի կարելի հակադրվել, պետք է համագործակցել, բայց չի կարելի անել քայլեր, որոնք այդ երկիրը դիտելու է որպես սպառնալիք իր անվտանգության համար։ Այն, ինչ կատարվեց այստեղ, ուղղակի պրոբլեմային է։ Եւ հիմա Հայաստանի ժողովուրդը, հատկապես գյուղատնտեսությունը, գյուղատնտեսությամբ զբաղվող մեր քաղաքացիները իրենց մաշկի վրա զգում են այդ քաղաքականության հետևանքները։ Բավական պրոբլեմային են եւ չի երևում, թե երբ է դա դզվելու։ Ինչ է ասում Փաշինյանը, ասում է, ես կգնամ ՀԱՏՄ, իմ գործընկերների աչքերին նայեմ, քո աչքերի կարիք ոչ ոք չունի։ Պետության քաղաքականությունը աչքերի մեջ նայել չի։ Պետության քաղաքականությունը շատ կոնկրետ քայլերը, դա դիվանագիտությունը, եւ այդ կոնկրետ քայլերը այն քայլերն են, որոնցով դու պետք է ցույց տաս, որ դու վստահելի գործընկեր ես, այլ ոչ թե այլ ուժերի ձեռքին գործիք։ Մենք վստահ կարող եմ ասել, այդ հարց, այն խնդիրները, որոնք առաջացել են, շատ արագ իրենց լուծումը ունի։ Այս իշխանությունը լուծումը չի տալու, միայն խորացնելու է։